Բարև ձեզ, դուք դիտում եք AI Media-ի հարցազրույցը, զրուցակիցս Պահեստազորի գնդապետ Արծրուն Հովանեսյանն է։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մեջ բերեմ հա ձեր խոսքերից, որ պետությունը պատրաստ է պատերազմելու երկու գործոնի դեպքում՝ տնտեսական և բնակչության թվով։ Պատրաստակամությունը պատերազմին մենք չունենք ոչ այն, ոչ այն։ Այդ երկուս ռազմավարական գործոններից են, բայց ոչ միևերշնական։ Դե անվտանգության, այսպես ասենք, ճարտարապետության մեջ առանցքային տեղ ունի, թե դու տնտեսապես ինչպես ես պատրաստվում պատերազմին, որովհետև պատերազմը դա գերծախսատար process է ֆինանսական առումով, սկսած մեկ շնչին հասնող հնայով, վերջացրած ռազմական բյուջե, մեկ զինծառայողի բաժին ծախսով, ասենք հիմա պատկերացրեք, որ Հայաստանի Հանրապետությունը վերջին 10-15 տարիների ընթացքում մեկ զինծառայողի հաշվարկով ծախսել է առավելագույնը 8000-8500 դոլար տարեկան, իսկ Ադրբեջանը ծախսել է 30000 դոլար ամեն մի զինծառայողի հաշվարկով, համատելու չի, չէ՞, այսինքն մի քանի անգամ ավել։ Ընդ որում այդ 8000, մեր մոտ 8000-ը դարել է, ասենք, 19 թվին նոր, մինչ այդ եղել է 7 քանի, այսպես այնպես չի էլի, որ շատ բարձր ենք ծախսել, շատ լավ հասկանալով, որ մենք պատերազմի մեջ ենք, պատերազմի խոշոր մեծամասշտաբ պատերազմի նախաշեմին ենք, նույնը դեմոգրաֆիայի հետ է, այսինքն ինչքան մարդ է զորակոչվել մինչև 2001 թիվը, 2001-ից 10 թիվը, այսինքն ամեն տասնամյակ, եթե վերցնենք 91 թվականից սկսած ամեն տասնամյակ, ամեն հաջորդ տասնամյակ զորակոչը, ասենք, քչացել է կոնկրետ շոշափելի թվերով, շատ շոշափելի թվերով, հիմա թվեր չեմ ուզում ասեմ։ Սա երկուս, երրորդը ժողովրդի կամ պահեստազորային մասայի, այսպես ասենք, նախկին զինծառայողների պատրաստությունն է պատերազմին, մենք ինչպես ենք պահեստազորը պատրաստել պատերազմի, մյուսը ասենք ժողովրդի այդ ընդհանուր ժողովրդի գաղափարական գիտակցական ընկալումն է պատերազմին, ինչ ժողովուրդը պատրաստ էր արդյոք լայնամասշտաբ մեծ պատերազմի։ Հիմա ինչ ասեմ, ինչքան խոսենք այս թեմաներ, այնքան ավելի ցավոտ են։ Հիմա ասենք Արցախում եղել է գյուղ, որը մենք հիմա դժբախտաբար կորցրել ենք, որը ունեցել է 600-700 բնակչություն, Արցախյան առաջի պատերազմում այդ գյուղը տվել է, կարելի ասել, ամբողջական գումարտակ, համայրա թե ամբողջական գումարտակ։ Այս պատերազմում այդ գյուղից 30 մարդ է գնացել կռիվ, ու այդ գյուղը ասենք դատարկվել է հաշված ժամերի ընթացքում, բայց այդ մարդիկ մեղավոր չեն, այդ մարդկանց չեմ մեղադրում, մենք ենք մեղավոր, մենք այդ մարդկանց չենք պատրաստել պատերազմի, մենք չենք պատրաստել պատերազմի իրանց, մենք չենք պատրաստել ինչպիսի պատերազմի, այսինքն դա էլ է կարևոր, մարդը ստիմուլավորված պիտի ուզենա կռվի և պիտի իմանա ինքը ինչպես նաև կռվի, չէ՞, այդ ինչպեսն էլ է շատ կարևոր։ Այսպես շարունակ էլի, կամ ասենք սպայական կրթությունը, մենք մեր սպայական կրթությունը տարեստարի դարձրել ենք ավելի այսպես մակերեսային, եթե Արցախյան առաջի պատերազմը հաղթել են որ հրամանատարները, խորհրդային բավականին լավ ռազմական դպրոց ունեցած կրթված սպաները և ազատամարտի այսպես նվիրյալները, չէ՞, այսինքն երկու շերտեր, չէ՞, մեր մոտ շաղախված, այս պատերազմը դա արդեն ազգային բանակներ, չէ, այսինքն 25-30 տարվա ազգային բանակ իրա համակարգերով, հիմա պարզվեց, որ մենք մեր ազգային ռազմական համակարգը չունեցանք կայացած տեսքով, դրա համար ավելի վատ կռվեցինք, քան խորհրդային այդ փայլուն ռազմական դպրոցի և կամավորականների ազգային մտածողության շաղախը, բայց մյուս կողմից ես այդ սպայական կազմի ես ինքս այդ ծերնդի ներկայացուցիչ չեմ և չեմ մեղադրում այդ մարդկանց, որովհետև պետությունը բանակը պետք է այդ մարդկանց պատրաստեր, հիմա այն սպան, որը հերոսաբար կռվել է, մեռել է կամ վիրավորվել է կամ բարեբախտաբար չի մահացել, կենթանի է մնացել, ասենք ինքը մեղավոր չի, որ ինքը չգիտի այս ինչ հարցը ինչպես լուծի, այն ինչ հարցը ինչպես լուծի, պետությունը ինչպես սովորեցրել է այդ սպային, ինքը այդպես կռվել է, պետությունը ինչպես այդ սպայի սոցիալական, կենցաղային, անձնական հարցերը հոգացել է, այդ սպան այդպիսի ստիմուլ է ունեցել կռվելու, իդեալական լուծեինք իրանց անձնական հարցերը, իրանք ավելի նվիրված կլինեին, չէ՞, մի խոսքով այսօր այս զորահավաքները դրա արդյունքն է։ Զորահավաքը մենք ինչի՞ մի տարի, երկու տարի, երեք տարի, չորս տարի, հինգ տարի առաջ չենք անում, ինչի՞ երամսյա հավաքներ չենք անում, մասայաբար չենք տանում մարդկանց, որպեսզի զենքի գործին, բանակի գործին տիրապետեին, կամ հիմա էլ որ նույնիսկ անում ենք, ինչի՞ մենք անլուրջ ենք վերաբերվում դրան,
ասենք բազում բողոքներ են գալիս հենց հիմա այդ նույն զորահավաքայինների մասով կազմակերպչական պատասխանատվության չգիտեմ ինչի այդ մարդիկ իրանց այսպես անլուրջ են վերաբերվում շատ հաճախ զբաղվում են այսպես պարապությամբ եւ այլն մի խոսքով էլի Մի գուցե օրենքում է բացեր կան պարոն Հովանեսյան այն մարդկանց ում զորակոչում են աշխատանքի վայրի հետ կապված մարդիկ Դա իր հերթին Դա իր խնդիրներ կա որ մի փաթեթել դա է հանրության գիտակցությունը ինքնակազմակերպող process չի հանրության գիտակցությունը երևույթ է որի ձևավորումը որի մակարդակը ուղիղ չափվում է պետության դրված ռեսուրսներով այսինքն պետությունն ինչ ռեսուրս է դրել որպեսզի հանրության գիտակցությունը բարձր լինի պետությունը զբաղվել է արդյոք երկարաժամկետ առումով հասարակության գիտակցության ձևավորմամբ եթե զբաղված լիներ այսպես չէր լինի Պարոն Հովանեսյան, տեղեկատվական հարթակում, հա մենք նույնպես այդ հարթակում էլ զիջեցինք, չէ՞, մեր հակառակորդին, թե քարոշչական առումով, որովհետև մինչ այդ տարիներ շարունակ նրանք մանիպուլյացիային են ենթարկում, քարոշչություն են անում։ Իհարկե, երբ որ ժամանակին մենք ինքներս մեր մեջ քննարկում էինք, որ Ադրբեջանը ինչ որ պատմական ճշմարտություններ է հորինում, դա մատուցում է սեփական ժողովրդին, մենք այսպես ձերքերս թափ էինք տալիս, ծիծաղում էինք, ձերք էինք առնում, ասում էինք, դե լավ աշխարհը գիտի ովով է, գիտի մենք ով ենք, թուրքերն ով են, ինչ կարիք կա, բայց տեսեք, որ անդադար հետևողական ու կաթիլ-կաթիլ աշխատանքը բերեց իր պատուղները տվեց։ Երբ որ իրանք այո, կաշառում էին Սևի կրայով կամ չգիտեմ ինչով միջազգային հարթակներում ազդեցիկ դեմքերին, խոսափողներին, մենք էլի ծաղրում ասում էինք, դե լավ, այդ լուրջ չի բան, բայց դա ամեն ինչ իր ազդեցությունը տվեց, չէ՞։ Ամբողջ աշխարհը մեծ հաշվով պատերազմի ընթացքում որևէ պրոհայկական դիրքորոշում չուներ, որովհետև Ադրբեջանը կարողացավ կաշառելով, համոզելով, ապացուցելով, ճագերտավոր ներգայացնելով թե ինչ, բայց աշխարհի ազդեցիկ մարդկանց խոսափողներին համոզեց, որ սա իմ ներքին խնդիրս է, ես ինձնից առանձնացված տարածքի նկատմամբ մարտական գործողություններ եմ վարում, ես իրավունք ունեմ իմ տարածքային ամբողջականությունը վերականգնեմ եւ մարդիկ շատ նորմալ նայեցին դրան, որովհետև իրենք տարիներ շարունակ կաթիլ իրենց գործարեցին, իսկ մենք այդ ամբողջ ընթացքում մեծամիտ, գորոզ, ինքնահավան եւ այլ քայլեր դրսեւորեցինք։ Պարոն Հովազդյան, նոյեմբերի 9-ից հետո փուլ առ փուլ, ասեք, ինչի միջով է կանցել։ Սխալներ այդտեղ թույլ տրվեցին, թե չէ, պարոն Հովազդյան։ Ինչի միջով անցնելը շատ դաժան պատմություն է իհարկե, բայց քանի որ ես ինձ չեմ ուզում որևէ կերպ առանձնացնել մեր հասարակության մնացած, ասենք, մարդկանցից, եւ կարծում եմ մեր ժողովուրդը ու հատկապես զինվորականները, ովքեր, չգիտեմ, երևի թե իմ պարագայում ես կասեմ, ուրիշների համար չեմ ասում, դժբախտություն ունեցան շարունակել ապրել նոյեմբերի 9-ից հետո, անցանք դժողքի միջով եւ թե հոգեբանական, թե ֆիզիկական, թե, չգիտեմ, գաղափարական վակում, այսպես ստեղծված էս վակումը, տանջանքը, էս ապրումն աննկարագրելի է, չգիտեմ, դա ուղղակի, չգիտեմ, այն որ ժողովրդական ասացվածքով ասած թշնամուսել չեմ ցանկանա այդ ապրումները ունենալ, ու այնպես չի, որ դրանք անցել են, ճիշտ է, ժամանակ ինչ-որ վերքերը թեթևացնում է, փոքրում է, մի փոքր լավացնում է, բայց գլոբալ իմաստով շարունակում եմ մնալ շատ ծանր ապրումների մեջ, Լինում են դեպքեր, երբ փողոցով քայլում եք, օրինակ մեղադրական ինչ-որ հնչի բան են հնչում։ Քիչ, շատ քիչ։ Չէ, գիտեք, այդ Facebook-յան իրականությունը իրական չի։ Այդ դուրս եկեք դրանից։ Փողոցում իրականում պատերազմի ժամանակ Facebook-յան իրականություն էր մեզ մոտ, ոչ թե Պարոն Հովանեսյան։ Կարող է, բայց Facebook-յան իրականությունը մի քանի անգամ ապացուցել է, այսինքն կյանքը մի քանի անգամ ապացուցել է Հայաստանը, որ Facebook-յան իրականությունը կեղծ է, fake է։ Փողոցում հազարից մեկ կարող է այդպիսի բան փորձել են, ընդ որում են մարդիկ, ովքեր հիստերիայի չեն ենթարկվել ու փորձել են սառը դատողությամբ լսել, 10 րոպե հետո ներողություն են խնդրել ուղղակի, իսկ դրան հակառակ հազարավոր մարդիկ ամեն օր ձեռքս սեղմում շնորհակալություն են հայտնում, շատ լավ գիտակցում են ամեն ինչ, դետալ շատ հաճախ պատմում են ինձ, թե պատերազմի ընթացքում, որ դուք այս օրը տխուր էիք կամ այսպես քիչ քրտնած էիք, մենք հասկանում էինք, որ իրավիճակը շատ վատ է, բայց դուք փորձում եք այսպես պահել դա, գիտեք, մարդկանց մեծ մասը հիմար չէ, մարդկանց մեծ մասը շատ լավ հասկանում էր ամեն ինչ, մարդկանց մեծ մասը հասկանում էր, որ պատերազմի ժամանակ քարոշության այլ ձևեր չեն լինում եւ քարոզողը, տեղեկատվություն հաղորդողը ինքը միմիկաներով էլ, տողատակերով էլ, բարերով էլ, նախադասություններով էլ, տրամադրություններով էլ իրականությունը փոխանցում է։ Ես հազար անգամ եմ ասել, որ վիճակը շատ ծանր է, շատ վատ է, բայց հուսալքվել պետք չի։
Բայց մարտիկ այդ ասենք որոշ մարտիկ, էլ եմ ասում, որոշ մարտիկ ոչ բոլորը։ Այդ հուսալակվել պետք չի կամ մենք ինչևէս պիտի գնանք կամ պիտի հաղթենք կամ հաղթելու ենք բառը ֆիքսվում են, բայց դեմի ծանր իրավիճակների մասին բնականաբար չեն ուզում լսեն կամ այդպես ձերք էր տալիս, ոչ թե չեն ուզում լսեն, այնպես չէ որ իրանք խուլ էին, իրանք լսում էին, բայց իրանք հաղորդ չէին լինում այդ պրոցեսին, սա է խնդիրը։ Այ հաղորդ չլինելու մասով, երբ նոյեմբերի 5-ին Ղազանչեցոց եկեղեցու պարոն Հարությունյանը հայտարարեց, որ 5 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում, արդեն ուշ չէր պարոն Հովանիսյան այդ հայտարարության համար։ Պատերազմի ժամանակ երբեք էլ ուշ չի, ցանկացած օր գործողությունները կարող են ինչ-որ բանով փոխվեին։ Ինքս նոյեմբերի 6-ին ընդեղ եմ եղել, 5-ին էլ 6-ին էլ, այնպես չի, որ չգիտեի ինչ էր կատարվում, վիճակը ծանր էր, բայց այնպես չէր, որ հուսալակված էր, զորքը կոնկրետ հուսալակված չէր, զորքը շարունակում էր կռվել, այլ է հարցը, որ չգիտեմ, միգուցե մեր կազմակերպչական պահերը թերանում էին և մենք չկարողացանք այնպես կռիվը այնպես կառուցել, որպեսզի դուրս գանք այդ իրավիճակից, և հետո մի այսպես կարևոր բան էլ կա, հենց Շուշիի մասով ասեմ, նոյեմբերի 5-ից մինչև 9-ն ընկած ժամանակահատվածում մենք հակված ենք, ուղղակի գիտեք, տեսեք, մարդ ուղեղը այդպիսին է, բայց հատկապես տգետ մարդ ուղեղը ավելի այդպիսին է, որ ինքը հակված է Իրանից դուրս փնտրել մեղավորներ և կոնսպիրոլոգիական ինչ-որ դավադրության տեսություններ, բայց երբեք ոչ մեղադրել սեփական անձին, ասենք ինչ-որ բան վատ անելու մեջ։ Հիմա տեսեք, երբ որ զորքը հոգեբանորեն պատրաստ չի, ֆիզիկապես մեկը մյուսին չի ճանաչում, տարբեր խմբեր եկել են միտեղ մարդ վարելու, բայց մեկը մյուսի հետ համագործակցած չի աշխատում, անգամ սովորական քարտեզ չունի և քարտեզի վրա նշված չի ինքը որտեղ է, աջից ինչ զորք է, ձախից ինչ զորք է, սա կազմակերպչական թերություն է, բայց քանի որ դա եթերում ասել է դիվիդենդներ չի բերելու, եթե որ մենք դրա մասին, եթե ես իմիսկ եմ խոսել նրա մասին, որ համագործակցության, չգիտեմ, հրետանու կրագի կառավարման հետախուզության թերություններ են կունեցել, դա այսպես կստացվի, որ մարդիկ ինչ-որ մտածում են, ես ինչ-որ լղոզում եմ, ցրում եմ թեման, իրանք դա հետաքրքիր չի, բայց հենց մենք ասենք, որ այդ Շուշին ընկել է, որտեղ ինչ-որ մեկը Շուշին ծախել է, դավադրություն պատմենք մենք մեր մարդը, մի անգամից բոլորը կուրախանան, վայ տես, այ բաբա ասում ենք, չէ՞ որ դավադրություն է եղել, ասենք, գիտեք, ես այդ օրինակը շատ եմ բերել, 100 տարի առաջ Կարսի ամրոց ընկավ, չէ՞, 100 տարի առաջ, ծնվեցին նույն տեսությունները դավադրության մասին, հայտնի է Անդրանիկ Օզենյանի խոսքերը Կարսի մասին և այլն, չէ՞, կան տասնյակ վելուծություններ Կարսի մասին, բայց ասենք մենք նորից շարունակում ենք պնդել, որ այնտեղ ինչ-որ դավադրություն է եղել, ներքին միջին պրոցեսները մենակ պրոֆեսիոնալներին է հետարկվում, լայն հանրությանը չի հետարկվում, որ ասենք զորքը նույն ձև ասենք պատրաստ չի եղել այդպիսի պատերազմի, իսկ Կարաբեկիր Փաշան շատ ավելի այսպես համառ, նպատակասլաց, զորքը կարկապահ գնում էր, իսկ մեր մոտ կար կարկապահության խնդիր, գիտելիքների խնդիր, սոցիալական այսպես բախումների խնդիր, 18 թվականի սարդարապատում հերոսացած հրամանատարները 19 թվականի վերջին Ղարսի շրջակա գյուղերից, ուրեմն թուրքական և քրդական գյուղերից հավաքած անասունները փոխանակ ուղարկեին Երևանում Տիֆից մահացող հայ ժողովրդին, ուղարկում էին Տիֆլիս, ծախում էին մեքենային գնում, այս ամեն ինչի արդյունքում տեղի ունեցած Կարսի ամրոցի անկումը մեզ չի դարկում, մեզ դարկում է, թե ով էր այն դավադիրը, որ ծախեց Կարսի ամրոցը։ Եվ դուք անընդհատ նշում եք, որ մասնագիտորեն պատերազմին չենք անդրադառնում և… Որովհետև մեզ, էլ եմ ասում, որովհետև հետաքրքիր չի լսել, որ մենք ունեցել ենք, չգիտեմ, հետախուզության խնդիր, կառավարման խնդիր, ունենք, մեզ հետաքրքիր չի, որ հակառակորդը հաջողվել է մեզ մոլորեցնել հետախուզական առումով, ինքը կարողացել է մեզ խաբել իր ուժերի քանակի, ուղությունների, ունեցած միջոցների մասով, մենք ապա տեղեկացված ենք եղել, օրինակ մենք ասելով բանակը, ես էլ բանակի հետ, մենք ապա տեղեկացված ենք եղել, օրինակ ես միջի վերջին օրը հավատում եմ, որ Շուշիի շրջակայքում կա ընդամենը 200-300 թուրք, ավելին ասեմ, ռադիոխաղի միջոցով մեզ խաբել էին, որ իրանք թուրքերը Շուշիի շրջակայքում շրջափակման մեջ են և օգնություն են խնդրում իրանց հիմնական ուժերից, որտև հայերը իրանց կոտորում են, ասենք այդպիսի տեղեկություն էր պատտվում մեր գլխավոր շտաբում և հասնում էր ինձ, բայց պատերազմը պարզվում է ինչ շրջափակում, ինչ 200, ինչ 300, լրիվ ուրիշ բան է եղել։ Պարոն Հովանեսյան, նույն մեխանիզմները մենք չենք կարող կիրառել։ Դե դրա համար պետք է շատ երկար մարզվել, պարապել,
նպատակած լաս լինել, աշխատել, ինքդ քեզ չխափել եւ այլն եւ այլն։ Կարծում եք մեր տղաները նման խնդիր ունեն, եթե օրինակ այդ խնդիրը իրենց առաջ դնեն։ Բոլորս ունենք, իհարկե ունենք։ Այդ գիտեք, այդ ոտի վրա իրականացվող բան չի, չէ՞։ Դե հա, իհարկե։ Օլիմպիական խաղերին գնացող մարզիկը նախորդ օրը քնածելնում, հաջորդ օրը զարթնում գնում օլիմպիական խաղերի, չէ՞։ Տարիներով քրտնաջան տարապալից աշխատում է, չէ՞։ Պատերազմն էլ է այդպես, ֆորս մաժոր է։ Օլիմպիական մրցախաղի նման, դաժան, բայց ավելի մահերով, արյունով լցված։ Եվ ամեն մի քայլին պիտի տարապալից պատրաստվես, դժվար ծանր պատրաստվես։ Իսկ ինֆորմացիա հաղորդելը համաձայնեցված էր, թե չէ, պարոն Հովանեսյան։ Գիտեք, այնպիսի տպավորություններ, որ Հայաստան, Արցախ միմյանց չեն լսում։ Այդտեղ շատ ճիշտ դիտարկում եք անում, այո, 2000, ես միշտ նշել եմ, 2014 թվականից սկսած, հատկապես 16 թվականին մենք անդադար բախվել ենք այդ խնդրի հետ, որ Արցախ, Հայաստան, ՊԲ, ՊՆ տարաձայնություն կա, քաղաքականության մասով, համագործակցության մասով, նույն նոտայի վրա խաղալու մասով, այսինքն կառավարման ուղղահայացում կա խնդրեմ։ Բայց այդ խնդրը տենց է չի լուծվել, ոչ 14-ին, ոչ 15-ին, ոչ 18-ին, ոչ 19-ին, ոչ 20-ին չի լուծվել։ Հիմա էլ չեն փորձում լուծել։ Չեմ կարող ասել, ես հիմա չեմ տիրապետում։ Ախր դասերը, պարոն Հովանեսյան, իսկ գերաբլրում եղել եք։ Շատ հաճախ եմ լինում, եթե կարելի ասել շաբաթը մի քանի անգամ։